Կամավոր ատեստավորման մասնակցելու համար ԿԳՄՍ նախարարությունը ստացել է մոտ 3900 հայտ։ Դիմումների ընդունման ժամկետը ավարտվել է։ Արաչիկայում կձևավորվեն խմբերը, ըստ անդրաժեշտության կենտրոններ կձևավորվեն մարզերում։ Գործընթացը կսկսվի սեպտեմբերին։ Կամավոր ատեստավորմանը այս տարի կմասնակցեն 5-ից 12 երրորդ դասարանների բոլոր առարկաների ուսուցիչները, նաև ազգային փոքրամասնությունների լեզուներ դասավանդող մանկավարժները։ Կամավոր ատեստավորումը մեկնարկել է 2021 -մեկ թվականից։ Ա Այն ուսուցիչը, ով կհաղթահարի նվազագույն շեմը, որը որ 70%-ն է, բացի հավակացմյանային համապատասխան դալ վող ավելավճարից իր դրույքաչափը 108.800 դրամից կդառնա 200.000 դրամ եւ արդեն այդ 200.000 դրամի վրա կկիրառվի 30, 40 կամ 50% ավելավճարը 5 տարի ժամկետով Բաղդասարյանը հստակեցնում է 5 տարի անցել անկախ կամավոր атեստավորման ժամկետի ավարտից ավելացված 200.000 դրամ դրույքաչափը փոփոխման ենթակա չէ իինչ կոնկրետացել էինք մոտ ենք այդ կոնկրետումներին այս տարվա համար Կարծում եմ աստիճանաբար հետաքրքրությունը կավելանա ցանկի գործընթացի նկատմամբ, որովհետև նոր գործընթացը շատերի մոտ կամտավախություն, բնականաբար, այս նպատակն է խրախուսել լավ մասնագետներին, լավ ուսուցիչներին, եւ ཐակնված նպատակն է մոտիվացնել մյուս ուսուցիչներին, տեստենով անց կորց ընկերներին, ինչենց վրա ավելի շատ աշխատանք տանելով, արժոք ու մասնակցելով կամ որ ատեստավորմանը բարձրացնել իրենց աշխատավարձը։ 2021-ին կամավորատեստավորմանը մասնակցել է 18840 ստանում է հավելավճար։ Թեև նախորդ տարի նախատեսված չէր Դրույքաչափի փոփոխություն, բայց որոշվել է բարձրացնել նաև 2021-ին ատեստավորված մանկավարժների դրույքաչափը։ Այն արդեն փոխվել է։ 200000 դրամի վրայ է հաշվարկվում հավելավճարի տոկոսը։ Բաղդասարյանը կարևորում է նաև տարակարքի շնորհման գործընթացում փոփոխությունը։ 4-րդ աստիճանի տարակարք ստանալու համար ուսուցիչը սパժվում է 9 տարի։ Վերջի փոփոխություններով, որը տեղի ունեցան հանակրթության մասնագիտական առնչքում, այդ աստիճանակարկությունը համվեց եւ ուսուցիչն այն ուսուցիչը, որը համապատասխանում է միանգամից երրորդ կամ չորրորդ աստիճանի կարակրի, կարող է միանգամից դիմել երրորդ կամ չորրորդ աստիճանի տարակարքի եւ ստանալ համապատասխանով 40 կամ 50% ավելավճար։ Հանրակրթության վարչության պետի խոսքով տարակարգի շնորհման նոր կարգը դրվել է հանրային կննարկման։ Ստացել են աթարադատության նախարարության եզրակացությունը, մինչև ուսումնական տարվա 1 նարք նախագիծը կներկայացվի կառավարության հաստատմանը։ Մայա Խաչատրյան, Էդմոնդ Հակոբյան, լուրեր։